բոլորը սպասում էին Դիոնիսի նահատանքին, ձևավորվում էր գինե գործությունը, Արամե, գինու դիցաբանություն։ Ուզում եք ստանալ տարեկան մինչև 12% տոկոսադրույքով կայուն եկամուտ, ինչպես նաև հնարավորություն շահելու ուղեգիր 2 անձի համար դեպի Հունաստան, ներդրեք ձեր դրամական միջոցներն Անելիք բանկում արձակուրդային ավանդատեսակով։ Այստեղ մի վայր է, որտեղ մարդ կարող է ծիծաղացնել մեր ժյուրի անդամներին և վաստակել շատ մեծ գումարներ, բավ է, իրոք բավ է առանց գումար ծիծաղացնել մարդկանց և ոչ մի բան չվաստակել, իսկ ծիծաղացնել պետք է Հայկին և Գարիկին։ Շատ լավ, ես էլ եմ շատ լավ, ճիշտ ասած, դու էլ, նորմալ է, ճիշտ ասած, ես փոքր տարիքում ձեզ չեմ ճանաչել, ինձ հետաքրքրում է ձեր մանկությունը որտեղ է անցել։ Իմ մանկությունը կոնկրետ իմը, կարող եմ ասել, որ անցել։ Իմ անցել, դու երիտասարդ եք, Արիկը։ Իմ մանկությունը անցել է Կիևյան փողոցում 90-ականներին։ Կիևյանում, իսկ ինչպիսին էր օրինակ Կիևյանը 90-ականներին։ Դե, եթե ուզում եք իմանաք, թե ինչպիսին էր Կիևյանը 90-ականներին, պետք է 2012-ին գնալ Չարբախ։ Դե, պարզ արդա այդ պացա։ Շնորհակալություն, քանի որ Գարիկին ես գիտեմ շատ մանուկ հասակից, մենք նույն բակից ենք եղել, իրոք մեծացել ենք 2 տարեկանից, շատ լավ գիտեմ ինչպես է անցել։ Սյուրպրիզ էր կեսավար, մենք իրարդ ենք մեծացել, Խնդրում եմ նստել ձեզ համար նախատեսված հատուկ շեղանը։ Իսկ ես ծանոթացնեմ մեր խաղի կանոնների հետ։ Առաջին փուլում մասնակիցը ունի 1 րոպե, որի ընթացքում, եթե ծիծաղեցրեց, վաստակում է 5000 դրամ։ Երկրորդ փուլում, եթե ծիծաղեցրեց, վաստակում է 25000 դրամ, երրորդ փուլում 50000 դրամ, չորրորդ փուլում 100000 դրամ եւ հինգերորդ փուլում 250000 դրամ։ Մենք ունենք նաեւ եզրափակիչ փուլ, որի ընթացքում մասնակիցը պետք է ծիծաղեցնի երկուսին միաժամանակ, եթե ծիծաղեցրեց, վաստակում է 1000000 դրամ։ Ցանկացած փուլի ընթացքում մասնակիցը կարող է վերցնել իր վաստակած գումարը և հեռանալ, այլապես եթե չծիծաղեցրեց, կորցնում է իր վաստակած ամբողջ գումարը։ Ես զբաղեցնեմ ինձ համար նախատեսված հատուկները և սկսենք։ Այս 2 մոնիտորների օգնությամբ ես ուշադիր նայելու եմ Հայկին և Գարիկին, եթե նրանք ժպտացին, ապա մասնակիցը հաղթում է, իսկ եթե ոչ, ապա մասնակիցը ցավոք պարտվում է, իսկ խաղը կկառավարեմ այս կոճակի օգնությամբ, թե ինչ սկսենք։ Մինչև մասնակիցներին անցնելը դիմեմ Հայկին և Գարիկին, պատրաստ եք տղաներ։ Այո։ Դե եկեք դիմավորենք մեր առաջին մասնակցին, Օհանյան Անահիտ, քաղաք Մեծամոր։ Բարև ձեզ, Տիկին Անահիտ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պատրաստ եք։ Այո։ Մենք ենք պատրաստ։ Սկսեցինք։ Ես կարձդարարեմ և սկսեք, Տիկին Անահիտ, այո։ Սկսեցինք։ Գոված, վաճառվում է նորաձև կանանց կիսամեր շրջազգեստներ և եղած չեղած ներքնաշորեր։ Սեր այնքան գաղտնի պահեցին, մինչև ժամկետը անցավ։ Թմբլիկ խոշկորի վզից զանգ կախած, տարան վերջի զանգ։
Օրենքով մարդուկ էին համարվում են մեկ մարմին, բայց հիմա մարդկանց որոշ մասը դարձել է բազմամարմին։ Ստոպ, ստոպ, Իկի Անայիկ, դուք վաստակեցիք 5000 դրամ, շնորհավորում եմ, Հայկը ժպտաց։ Ես չհասկացա, Հայկը հումորի վրա ժպտաց, թե բան հիշեց։ Իսկ թվում է Հայկը պատկերացրեց։ Տիկին Անայի, դուք վաստակեցիք 5000 դրամ, պատրաստ եք մասնակցել երկրորդ փուլին։ Կուզեմ մասնակցել, բայց քանի որ շտապում եմ, չգիտեմ։ Շտապում եմ։ Դուք վերցնում եք 5000 դրամը, եկեք ծափարենք Տիկին Անայիտին։ Խնդրում եմ Տիկին Անայիտ, վերցրեք Գարիկից և Հայկից։ Բարձր, բարձր, եկեք ծափարենք։ Ու շատ հաճելի էր, ուրախ եմ, որ մասնակցեցի, ես ունեմ հումորներ գրված, շատ կուզեի, որ հետագայում նորից համագործակցենք, որովհետև շատ են, ճիշտ ասած, ուզում եմ, որ սպառվի ինչ-որ կերպ, եթե որոշ, ինչ-որ եթերներ կհամաձայնվեն, համագործակցենք, մեծ սիրով ես կհամագործակցեմ մյուս եթերների հետ, դրա համար որոշեցի, որ ուղղակի ներկայացնեմ։ Դիմավորում ենք մեր հաջորդ մասնակցին, Վարդան Գալստյան, Արմավիրի մարզ։ Ողջույն, Վարդան, Արմավիրի մարզ կոնկրետ որտեղից։ Հովտամեջ գյուղ։ Վարդան ջան, ապրես, որ եկել ես, ովքեր են քեզ ասել, որ գնա, դու էլ կարող ես ծիծաղացնել։ Ընկերներս։ Ընկերներդ։ Ընկերների, ընկերների շրջապատում դու ծիծաղացնում ես։ Այո։ Իմիջալոս Գարիկ ջան, այստեղ նշել է տղան, որ ամենաշատը ինչ ցեք վախենում, Գարիկի չխնդալուց։ Այնպես որ շատ ակտուալ չվախացնես տղան։ Այո։ Եվ հետարքի որ ինչ եք անելու շատ զգումարով, նշել եք ուրախանալու եմ։ Ինչ եք անելու, եթե շա եք գումարը, ուրախանելու եք, բայց ինչ եք անելու շահած գումարով։ Էլի կուրախանում։ Էլի կուրախանում։ Դու պատրաստ ես։ Պատրաստ ես։ Ապրես։ Դավիթ, առաջին փուլը սկսվեց։ Ուրեմն, ուշադրություն, վաճառվում է օձի թույն, ցանկացողներին դիմել զոնքա չես։ Հոկտեմբերյանցու աջ ոտքը ուրում է ձախ ոտքի վրա կայֆավատ է լինում։ Ավարանցուն հարցնում են, անտարը տեսնում ես, ասում չէ, ծառերը չեն թողնում։ Քյավարցին կարտոշկա է ծախում, Երևանցի մոտենում հարցնում են, ախպերս, կարտոշկեն մրսածա, ասում ախա ախպերս, մեկ-մեկ էլ կխազա։ Կարքին սերիալից, Աձիկը Վարդանին հարցնում է, Վարդան, որն է քո սիրած հագուստը, ասում անկողինը։ Քյավարցու աղջկան ուղարկում են երբ հարս են ուղարկում, հայրը գումար է տալի, որ մոտիկ գցեն, մոտիկ տեղ գցեն։ Հետո, հետո։ Ստոպ, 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 Վարդան, դու չկարողացալ ծիծաղացնել Հայկին և Գարիկին և պարտվում ես, ցավոք, եկեք ծափարենք Վարդանի և ծափարությունները ուղեցեք։ Պավորությունը լավն էին, շնորհակալություն բոլոր կազմակերպիչներին, կցանկանայի նորից մասնակցել հաղորդմանը։ Դիմավորենք մեր մյուս մասնակիցներին, Ալեքսանյան Ժակլին և Ավետյան Ինեսա, քաղաք Երևան։ Bye.
Բարեցես, Ալեքսան Ժակլին, դուք եք։ Այո։ Այստեղ նշել եք, ազատ ժամանակ ինչով եք զբաղվում, գրել եք «խզարում եմ»։ Եվ ինչ է դա նշանակում։ Եթե վրձինով եք խզարում, ուրեմն նկարում եք։ Եթե սենց եք խզարում, պարում եք։ Ամենաշատը ինչից եք վախենում Հայկոից։ Ոչ, Գարիկից։ Բայց կներեք ճշտենք, ո՞ր Հայկոից։ Այդ Հարությունյանից չկսված ժամանակ։ Այդ կարճ լինում է Հայկո։ Գնաց Հայկոից։ Նստել պատասխանել ամենաշատ ինչ եք վախենում Գարիկից, այդ արդեն կարող չբացատրեք, հիմա։ Հասկանում եմ, չկսված վիճակում։ Ընկեր, չգիտեմ ինչ անա արդեն չկսված վիճակում։ Ընկեր, ով։ Սաչյան։ Տենց է գիտե, որ ընկեր Ուրիշյանն է։ Եղավ, պատրաստ եք։ Այո։ Պատրաստ եք աղջիկներ։ Այո։ Առաջին փուլ եւ 1 րոպե, սկսեցինք։ Հասմիկ Կարապետյանը իմանալ է, որ իր մեքենայի փոխանցման տուփ ավտոմատը հանձնում է ոստիկանությանը։ Բոլոր հայերին դուր չի գալի ընդամենը 3 բան՝ սուտը, դավաճանությունը եւ անձնագրի նկարը։ Ինչպես երեխաները կրթված մեծանան մուլտերի շնորհիվ, եթե մոխրատիկը գիշերվա 1000-ին է տուն գալիս, այդ էլ չասեմ սպիտականությունիկի 7 տղերի հետ, 7 տղեկի հետ է ֆրֆրում։ Պատկերացրեք իրավիճակ ինքնաթիռում։ Բարև ձեզ, սիրելի ուղևորներ։ Մենք ձեզ առաջարկում ենք ալկոհոլային խմիչքներ։ Դուք կարող եք խմել, կարող եք ծխել, կարող եք վազել եւ ընդհանրապես ինչ ցանկանում եք կարող եք անել։ Մենք ընկնում ենք։ Եվ միայն աղջիկները կարող են, միայն աղջիկները կարող են, որ իրենց զանգակալիս այսպես անեն, կտրվում ա, չի լսվում, վայ, կապը վատն ա, ու եթե հետ են զանգում, ես է քեզ էի ուզում զանգել, ուղղակի անհասանելի էր դու։ Head and Shoulders ընկերությունը թողարկել է շամպունի նոր տեսականի, Head and Nothing, չկա մազեր, չկա թեփ։ Մենակ մենք կարանք Հրիստոսին առաջին անգամ, ոյ։ Ստոպ, ստոպ, ցավոք աղջիկներ, Հայկը եւ Գարիկը Չտի ծաղեցին, իրոք դուք ճիշտ էիք անում, որ վախենում էիք նրանցից։ Շնորհակալություն մասնակցության համար, եկեք բարձր զափարենք եւ ուղեկցենք նրանց։ Շնորհակալություն մասնակցության համար։ Տպավորությունները լավ էին, մենք էլ ենք մասնակցելու, հնարավորություն կա։ Ուղղակի սկսեցինք մենք վերջիններից, մտածելով, որ սկզբից կարելի է կատակներ անել, հետո նոր համարները, բայց երևի սկզբից պետք է հենց համարները անենք։ Հիմա ունենք մեր մյուս մասնակցին, Բաբկեն Նիկողոսյան, քաղաք Երևան։ Ողջույն։ Բարև ձեզ։ Դուք Ֆրանսիայի ֆուտբոլի թիմի սիրահար եք։ Ոչ։ Հա, հասկանալի։ Շապիկ ուղակի հակել եք։ Լավ, ինչ եք անելու շահած գումարով, պատասխանել եք ուղարկելու եմ Ամերիկա բարեկամներիս։ Այո։ Լավ, այստեղ չնայած գրել եք սիրած մարզաձևը ֆուտբոլ, երևի դա շապիկից երևի, իսկ ո՞ր թիմն եք երկրպագելու։ Ռեալ Մադրիդ։ Բաբկեն, Ռեալ Մադրիդը կհիշացնես ո՞ր թիմն է, որ Բավարիային պարտվեց, այդ թիմն էր, չէ՞։ Չէ, չէ, հեղո Բարսելոնին կրեց։ Որը։ Հեմ որ Բարսելոնին կրեց։ Ես։ Ինչ արեց։ Բայց մեկ րոպե, 6 անգամ պարտվելուց հետո կրեց, այդ Ռեալը։ Բայց խոմ 10-0 մի անգամ կրելա։ Ինչ արեց։ Մի անգամ 10-0 կրելա։ Ինչպես 10-0 մի անգամ կրելա։ Մի անգամ երբ 1800 1800 թվականներին ես իրական մինիկատյունեի ու մեկ երկրպագելու մոտակա Եվրոպայի Պորտուգալիային։ Շատ լավ։ Իսկ հայտակ է, ասա, որ Ռեալ Մադրիդ թիմի երկրպագուն երկրպագելու է ում Պորտուգալիային, Ֆրանսիայի մայքով։ Այո։ Շատ հետաքրքիր Բաբկեն ունենք այսօր, այստեղ։ Լավ, Բաբկեն ջան,
մենք պատրաստ ենք, եթե դու պատրաստ ես։ Այո։ Դե եթե Բաբկենը պատրաստ է, կարող ենք սկսել։ Այո։ Այո։ Սկսեցինք։ Ինչի՞ է մարդկանց համար հետաքրքիր այն հարցը, թե այն Տոմի Ջերի մուլտիկի մեջ կնիկը, որի դեմքը չի երևում, ով է։ Ինչի՞ է, որ քեֆերի ժամանակ խմած մարդիկ հենց երեխա են տերում, ասում են՝ «Արի, արի, նստի, օ, բարի գիրկը»։ Ինչի՞ է, որ դասատուների աշակերտներն ասում են՝ «Մոռացել եմ», ասում են՝ «Գլուխդ մոռանալ»։ Ինչի՞ է, որ համայնա բոլոր կինոներում ապամեն մեկը հենց ձնով խոսում է՝ «Ցիխան զվանց դիպի արվեգան, շտաշտո չինը ջանը»։ Ինչի՞ է, որ միջ ամուսնալը ասում ենք՝ «Սիրելիս, մայրիկի, հայրիկի, սպասի շուտով կգամ», բայց ամուսնանալուց հետո ասում ենք՝ «Աղջի շորքի ցակը գնում են գազանանոց»։ Ինչ է, որ ատամատիկի ներեխը թե ձեռը մի բանի ակցում, ասում ես «Էտ ամի բան կդարնա»։ Աս երևույթին եթե հնչոնով ձեռը պապը ոտերին ակցել։ Ինչ է, որ մեր մեծերը երեխեքի ատմասկով գնում են կարուսել։ Կորել է Արտուրիկի պասպորտը, գտեք թող այդ երեխեն գնա զուգարան։ Մեծ… Ստոպ։ Ստոպ։ Չասես ինչի ծիծաղ։ Բաբկեն, դու վաստակեցիր 5000 դրամ, շնորհավորում եմ քեզ։ Շարունակում ենք։ Այո։ Դու վերցնում ես գումարը։ Վերջ, ոչ, շարունակում եմ։ Եթե պարտվես, կորցնես։ Ոչինչ։ Շարունակում ենք։ Երկրորդ փուլ, 1 րոպե սկսվեց։ Մեծ նվեր Անդրեյ Կոմից, գնելով 3 հատ ջինս կստանաք ձայնասկավառակ անվճար։ Դուրս եկեն նոր ռեփ դուետ, Pitbull Հովաշուն։ Ինչա որ Չիպոլինոյի լիմոնը ավելի շատ բանանի է նման։ Ինչա որ հայերը մտածում են, որ խոպանչիները կոժի սպլաշով երկար բեղերով մարդիկ են։ Ինչա որ հայկական սերիալներում ապրան ավտո վթարալինում ապրան մեկը կորում է։ Ինչա որ երեխը գալիս ասում է՝ «Պապ, պապ, մեր ֆուտբոլի հավաքականը չեմպիոն կդառնա»։ Դու երեխդ պարկաստում ու ասում ես՝ «Դու կտեսնես երազում»։ Ինչա որ կատուները միաո են ասում, շները հաֆ են ասում, իսկ մարդիկ ասում են՝ «Իմ ախպերս, ջան, ջան, ջան»։ Ամենալավը կարդա։ Ստոպ, ստոպ։ Ստոպ, Բաբկեն, դու չծիծաղեցրեցիր, ցավոք։ Չծիծաղեցրեցիր, ի դեպ ասեմ, Հայաստանի ֆուտբոլի հավաքականի հետ կապված կատակի հետ ես այդքան էլ համաձայն չեմ, քանի որ մենք կարող ենք հաղթել հայեր! Հայեր! Եկեք բոլորով գոռանք, հայեր! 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 Շնորհակալություն մասնակցության համար, եկեք ուղեկցենք։ Շնորհակալություն։ Պարուրությունը շատ լավն են, շատ լավ հաղորդում է։ Շնորհակալ եմ կազմակերպիչներին, որ ցես լավ հաղորդում են ստեղծել։ Ես իմ ելույթից զգոհ եմ, ուղղակի վերջում հումորն էս վերջացավ, չկարողացա։ Դիմավորեք Նարեկ Խաչատրյան, քաղաք Երևան։ Ողջույն։ Եվ այսպես ինչ երաժշտություն եք լսում, նշել եք ռեփ, ինչ եք անելու շահած գումարով, այստեղ նշել եք ինչ ուզեմ, փաստորեն մնացած մասնակիցները ստիպողաբար էին, հա, ծախսելու։ Եվ ամենաշատը ինչից եք վախենում, վիտամինի պակասությունից։ Սա կոմպլիմենտ էր, թե իրականություն։ Իհարկե, իրականություն կոմպլիմենտով։ Հասկանալի է, լսում ենք ձեզ։ Նարեկ, պատրաստ ես։ Ես։ Ահա։ Այդ մեջից ամենան Նարեկը։ Հա։ Նարեկ, 1 րոպեն սկսվեց։ Կարող ես։ Բժիշկ, իմ ամուսինը ոտքի կկանգնի, նրա մոտ հիմա մենակ սիրտը կարա կանգնի։ Տղաներ, մի խաղացեք աղջիկների սրտերի հետ։ Դրանցից ինքը մի հատ ունեն։ Խաղացեք այնս բաների հետ, որ իրանք դրանցից երկու հատ ունենան։
Ուզում եմ երեխուս անունը Գարիկ դնեմ։ Չեք կարա։ Ոնց թե չեմ կարա։ Գարիկ եմ ուզում դնեմ։ Ասում եմ, չեք կարա։ Մա ի՞նչ դնեմ։ Կարաք դնեք Գարիկ, տակը գծիկ 34 35 36 37։ Ալկոգոլիկ վզգան փոխեց իր սեռական կողմնորոշվածությունը այն ժամանակ, երբ նրա աչքի առաջ կոտրեցին արախի շիշը։ Լավ է, որ կինդ սիրով է զբաղվում և խոսում է քո հետ, վատը, երբ որ խոսում է հեռախոսով։ Ցավոք, ցավոք Նարեկ, քեզ համար, իր ուրախություն մեզ համար դու պարտվեցիր։ Շնորհակալություն մասնակցության համար, ծափարություններով Նարեկին ուղեկցենք։ Շնորհակալություն Նարեկ։ Ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին kiraki.am նորաբաց կայքն իր հաճախորդներին առաջարկում է արագ, մատչելի և ամենակարևորը առանց միջնորդ գնել կամ վաճառել անշարժ գույք և մեքենա, ինչպես նաև գովազդել տարատեսակ ծառայություններ։ Մանրամասների համար պարզապես այցելեք www.kiraki.am կամ զանգարեք 096-54-72-54 և 055-54-72-54 հեռախոսահամարներով։ Լավ, շարունակենք, դիմավորենք մեր հաջորդ մասնակիցներին, Էդգար Երեմյան և Կարեն Նալչադյան, դուետ հումորով, քաղաք Երևան։ Բարև ձեզ։ Բարի երեկո, տղաներ։ Բարև ձեզ։ Ձեզ կարծում կանգետան ձեզ։ Եվ այսպես դուետ հումորով, այսինքն հումորով դուետ, այդպես եք որոշել, իրոք հումորով է դուետը, սպասենք։ Այո։ Շնորհակալություն ուսադրելու համար, այստեղ պատասխանները ամենաշատը ինչից եք վախենում, ճանչի փայտից։ Եվ այսպես դա ինչից է բխել։ Ձեզ շփոթել են։ Առավոտ շուտ պարկած քնածս լինում ճանչը պատական դեմքի, տատին ճանչի փետով։ Եվ արտանում եք, պարզը։ Ճանջը պատահական դեմքին, բայց տատին չգիտեսի, սպասում ա։ Գիտի, որ հեսա պատահական դեմքին ճանջ եմ ստելու։ Եթե ոսկե ձկնիկ բռնեիք, ինչ կցանկանայիք, որ ոսկե ձկնիկը ընկերների հետ գար։ Տղեք չէ՞ գոնե ընկերուների։ Ըստ ձեզ ոսկե ձկնիկը արական սեռի է, թե իգականից հետ է։ Պատրաստ եք տղեք։ Իսկ հիմա իգական։ Մենք պատրաստենք լսենք։ Ես էլ այդպես պատկերացնում։ Տղաները արդեն պատրաստ են, առաջին փուլ 5000 դրամ սկսվեց։ Հեռավոր գյուղերից մեկում փրկարները փորձում էին ձյուն հանել ճահիճից, մի խոսքով էշը ցեխից հանեցին։ Գիտնականները հպարձել են, որ աշխարհի ամենահասկանալի լեզուն չինայինն է, այն հասկանում է 2 միլիարդ մարդ։ Նոր լվացքի փոշի նորմալ լափի, նորմալ լափի ու հետքեր չեն մնա։ Եղանակի տեսությունից հայտնում են։ Ստոպ։ Ստոպ, Հայկը դիտվարեց և դուք վաստակեցիք 5000 դրամ, շնորհավորում եմ տղաներ։ Ամենալավը, որ հանգիստ կեր, սիրուն կեր, չի նորմալ լափի այդ է, Նորմալ լափի եմ, հետքեր չեն մնա։ Տղաներ, տղաներ, դուք մասնակցում եք երկրորդ փուլին, որտեղ կարող եք վաստակել 25000 դրամ։ Միանշանակ։ Միանշանակ, եթե չծիծաղեցնեք, կորցնեք 5000-ը։ Ոչինչ։ Երկրորդ փուլ եւ 1 րոպե սկսվեց։ Եղանակի տեսությունից հայտնում են, չնայած առանձնատեղումների եղանակի, սպասվում է անձրև, կարկու, տեղ-տեղ ձյուն։ Խիրոկները շատ թշնամիներ ունեն այս աշխարհում, իսկ ավելի շատ այն աշխարհում։ Կինը, որը ունի սև գոտի կարատեից, ունի ամուր ընտանիք, դաստիարակված երեխաներ, սիրալի սկսուր, սիրոք ու հավատարիմ ամուսին։ Կարմիր կովի կաշին փոխվում է օրանժի հետ, օրը փոխվում է օրանժի հետ։ Ասում են, երբ վամպիր է մարդուն կծում, մարդը վամպիր է դառնում։ Նես տպավորություն ամոցոր մի 10 հոգու ոչխարն է կծել։ Լուիս կտեստի նոր գիրք թիկտապահների համար, բարակ վիզ վեճ շապատում։ Ամերիկայում թվացա նվերը դնել գուլպայի մեջ, իսկ Հայաստանում գուլպան հետ արդեն նվերը։ Արամեն ու Հովոն որոշել են բոյերով խառնվեն ու հալալ կիսվեն։
Իմանալով շաքարաքլորի բաղադրությունը հասկանում ես, որ ավելի օգտակար է տակի փայտը ուտես։ Տոն տղաներ, ստորավորում եմ, դուք վաստակեցիք 25,000 դրամ, քանի որ Գարիկը ծիծաղեց, տղաներ, դուք ունեք 25,000 դրամ, քանի որ Գարիկը կերել է և կենթանի է մնացել, դրաման հիշեց եմ ծիծաղեց, բայց դրանց հետո ամեն ինչ իրա ծիծաղում են, ուտելուց հետո մի բան այն չի մեկ, տղաներ, դուք արդեն ունեք 25,000 դրամ, շարունակում եք, թե վերցնում եք գումարը, Վերցնում եք գումարը, այնտեղից հուշեցին վերցրեք, ապրեք, խնդրեմ կարող եք Հայկից և Գարիկից վերցրել ձեր 200 գումարը շաքարակրով և ծամարումներով ուղեցեք տղաներին, շնորհակալություն։ Տպավորություններ ունենք, շատ լավ, ես թվում էր, որ չենք շահի երկրորդ փուլում, արդեն այդ հումորներն էլ այդքան շատ չէին մեր, բայց այդ պարզումա շաքարակրորը շատ ծիծաղեցրեց Գարիկին, շատ շնորհակալ ենք Գարիկից, որ ծիծաղեց և մենք ունեցանք 25,000 դրամ։ Հասանք մեր նպատակին։ Համլետ Մինասյան, քաղաք Երևան, եկեք դիմավորենք։ Բարև ձեզ, Համլետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սիրած մարզաձևը ջրի շախմատ։ Այդ թազա է։ Այո, և ազա ժամանակ ինչով եք զբաղում ջրի շախմատով, բնականաբար։ Դա ինչ անեն։ Դպրոցում որն է եղել ձեր սիրած առարկան ֆիզկուլտուրան։ Ա, դե։ Որովհետև ջրի շախմատով եք զբաղում։ Այո, բարձ։ Լավ, տեսնենք ինչով կզարմացնեք մեզ։ Պատրաստ ես, Համլետ։ Այո։ Սկսեցինք առաջին փուլը։ Ինչ ես ուզում ինձանից, այ աղջիկ, հարցրեց Չոբանը ծաղիկ Կովին։ Իսկ նա պատասխանեց ժպիտով, մի գտալ սեր, մի գտալ սեր։ Ինչ ես 500 դրամի զդաչի չունեցող մարշրուտկի շոֆերի հայացքով նայում վրես։ Մի տեսակ լոմկա եմ, երևի Կովը չի ծնա դրանից կլնի։ Ինչ է, մեր գյուղն այնքան լավն է, որում հարցնում ես, որտեղից ես ասում ռնդամալցեմ, բայց մեջս հայ արունկը։ Մեր գյուղն այնքան լավն է, որ ջրափոսերի մեջ ձուկ են արդեն պահում։ Մեր գյուղն այնքան լավն է, որ մազերդ կտրելու համար արդեն էլ Վարսավիրանոց չես հետում, չգիտես խի։ Մեր գյուղն այնքան լավն է, որով գնումա քաղաքից հարս բերելու էլ հետ չի գալիս։ Մեր գյուղն այնքան լավն է, որով… Ստոպ, ստոպ, Համլետ, դու ծիծաղեցրեցիր Հայկին և Գարիկին, եկեք ծափարենք և ուղեքցենք, շնորհակալություն։ Ճիշտ ասած տպավորությունները շատ լավն է, ուղղակի չստացվեց ծիծաղցնել ոչ մեկի, ճիշտ է հնարավոր է ծիծաղցնել Հայկին, բայց չստացվավ, ոչինչ, հուսով եմ, որ մյուս անգամ էլի կմասնակցեմ, բայց ես անգամ գաղթեմ, բայց ոչ շայեցի, էդի լավ չէր էլի, ցանկությունը մեծ է շայելը, բայց որ չստացվեց ոչինչ, կարևորը ոնց կծմբրում է մասնակցությունը։ Դիմավորենք մեր հաջորդ մասնակցին, Սամվել Ջաղինյան, քաղաք Երևան։ Բարի երեկո։ Ինչ երաժշտություն եք լսում, պատասխանեք երրորդ մասի անցումի տակի ռապիսի ռեմիքսները։ Հետարքիր էր, որ ռեմիքսներ է, ես դա չէի լսե, և ինչ ձեք վախենում ամնաշատը երգչուհի Ջուսից։ Ինչու։ Ինչու եք վախենում։ Անսպասելի բաների շատ եմ վախենում, օրինակ անսպասելի կլիներ, եթե Պոլիտեխնիկում հանգարդ երգչուհի Ջուսին հանդիպեի։
դուք պոլիտեխնիկում եք սովորում։ Այո։ Ասում եմ, եթե դու պոլիտեխնիկում ես սովորում, վախենալու արդեն ոչ մի բանից պետք չի վախենաս։ Չէ, բան չունեմ ասելու, ուզեմ ասեմ մի լարվի, մի չունչ քաշի։ Այո։ Հանգիստ սկսի է ռոբասը։ Պատրաստ ես Սամվել ջան։ Այո։ Առաջին փուլը սկսվեց։ Աղավնիների երամը, որ բաց էր թողնվել հարսանիքի ժամանակ, փաստեց այն մասին, որ զույգը շատ հարուստ է լինելու։ Էպոտաժային ջյուսի ամերգը Հանրապետության հրապարակում հանդիսատեսը գոհ էր մնացել, ջյուսը չէր եկել։ Կտրուկ վայրը չկատարելով, Արմենչիկը հասկացավ, որ նոլը ու ֆազը իրար չեն կպցնում։ Մեխից $1,000,000 չես պահանջի, դժգոհում է Ջենիֆեր Լոպեսը։ Ես դուրս եմ գալիս տանից շքեղ Lexus-ով վերադառնում տուն։ Երթուղային տաքսիով Casino Royal։ Թատրոնում սկսնակ դերասանը մոռանում է դերը ու դիմում է դահլիճի օգնությանը։ Երկու որսորդ անտառում բռնել են արտասովոր կենթանու, երկու ժամ անց կենթանին սիգարետ ուզեց, որսորդները ճանաչեցին իրենց հարբած երրորդ ընկերոջը։ Ստոպ, ստոպ, ցավոք Սամվել, Հայկը եւ Գարիկը չծի ծաղեցին, դա նշանակում է, որ դու պարտվեցին։ Ծափարենք, ավելի բարձր ծափարենք Սամվելին եւ ուղեկցենք։ Շնորհակալություն։ Ընդհանուր առմամբ հումորները իմ գրած հումորներն էր, երևի ծիծաղալու էր, բայց լարվածությունը խանգարեց ընթացքում։ Շատ լավ նախագիծ է, ցավոք չկայացա առաջ անցնեմ, բայց ոչինչ, էլի ուժերս կփորձեմ։ Դիմավորում ենք Գևորգ Մարտիրոսյան, քաղաք Երևան։ Գևորգ, ողջույն։ Բարի երեկո։ Ողջույն։ Բարձրացեք։ Գևորգ, նշել եք ձեր սիրած մարզաձևը՝ ֆուտբոլ, որը հասկանալի է, եւ քյորլինգ։ Այո։ Խաղում եք քյորլինգ, թե ուղղակի դիտում եք հերթացույցով։ Չէ, ուղղակի դիտում եմ։ Եվ հետարքիր է։ Ստավկաներ ման։ Քյորլինգի վրա։ Հետարքիր։ Մեկել մյուս պատասխանը, որ բացատրում է ձեր բացատրում է ձեր հակումը քյորլինգին, ուրեմն ինչ եք անելու շահս գումարով պատասխանեք, լիարդս լավ չի, երևի հասկանալի է։ Այսինքն խմելու եք, էլի, էտա, չէ՞։ Հա։ Օղի վրա, էլի, ընդհանուր։ Օղի վրա, այսինքն խմում եք, հետո քյորլինգի վրա ստավկա, ինձ թվում է։ Եվ ամենաշատը ինչից եք վախենում, նշել եք փոքր ժամանակ ORT-ով VIP տելեկոմպանիայից։ Ես էս դեմք կար, էլի, ճիշտ է, ահավոր է։ Այո, այո։ Ես էլ եմ վախենում, ես էլ եմ վախեցել։ Ինձ թվում է շատերն են վախեցել։ Դե հիմիկվա սերունդը չգիտի էլ։ Այո, դուք քանի տարեկան եք կներեք։ 32։ 32։ Քանի։ Չես ասում։ Անտա 32։ Նույնիսկ հետևից ես 32 չէի տա։ Հետևից ջայլ եմ մնացել։ Լավ։ Գևորգ ջան, պատրաստ ես։ Կարող ենք սկսել։ Անպայման։ Առաջին փուլը սկսվեց։ Ոսկե ձկնիկը լսելով իմ ցանկությունները ձև արեց, որ սատկելա։ Չինաստանում դավաճանել չկա, Չինաստանում շփոթվել կա։ Միհրան Ծառուկյանը իր CD-ի շնորհանդեսի ժամանակ ստորագրություն բաժանելիս միամտորեն նվիրաբերել է իր ունեցվածքի կեսը։ Ամստերդամի գեյշի կերտի ընթացքում ոստիկանների մոտից հանելուկա ընկերպով անհետացել են 14 ռեզինե մահակները։ Դալտոնիկ տղան սվետաֆորի դիմաց կանգնել է մոտ 12 տարի։ Ստոպ, Գարիկը ծիծաղեց։ Գարիկը, կարելի ասել, նաև թեթև ժպտաց, որը ես համարում եմ նա ծիծաղեց եւ Գևորգը վաստակեց 5000 դրամ։ Շնորհավորում եմ Գևորգ։ Մերսի։ Համաձայնում ես մասնակցել երկրորդ փուլին, որտեղ կվաստակես 25000 դրամ։ Հաստատ։ Եթե չծիծաղեցնես, կկորցնես 5000 դրամը։ Թումանյան սիրում եմ, բայց
Martirosyan, Martiros Saryanin aveli shat eli. 25000 dramanus chka. De irar het. Irar het. Verchatsav. Gevork hamadzaynvets yev ayspes yekrord pul sksetsink. Holandiayi aeroportnerits mekum zerpakarvel e mi anzov tsankatsel er thrnel sepakan ujerov. Իրականում Harry Potter-ի գլխի սպին առաջացել է ոչ թե Voldemort-ի, այլ Opel Magnus-ի մեքենայի հետ բախումից։ Փոքր աղջիկը Բաքում այնպես բարձր ճոճվեց, որ պատուհանից նկատեց ու հասկացավ, թե ինչու են ծնողները իրեն դուրս թողել։ Եթե ձեզ տանջում է անքննությունը։ Ստոպ! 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 25000 դրամ, Կարիկը ծիծաղեց։ Շնորհավորում եմ քեզ, Գևորգ։ Մերսի։ Մասնակցում ես երրորդ փուլին, որտեղ կարող ես վաստակել 50000 դրամ։ Այո, երկելով։ Եթե չծիծաղեցնես, կկորցնես 25000 դրամը։ Պարելով։ Պատրաստ եմ, պատրաստ եմ։ Իսկ երկելու համար քեզ ինչ է պետք հարկավոր։ Երկելու համար հարկավոր է մինուս ու միկրոֆոն, միկրոֆոնը կա մինուսն է ձեր մոտը։ Լավ, եկեք ծափ արենք։ Գևորը համաձայնվեց մասնակցել երրորդ փուլին, եւ ես ազդարում եմ երրորդ փուլի սկիզբը։ Սկսեցինք։ Խմած երկիչը Ամերիկայում հայ։ Ինչ երկիչ, ինչ երկիչ։ Հավատավորողին հենց հիմա հետա գալիս ընկիչաց։ Հավատավորողին հենց հիմա հետա գալիս ընկիչաց։ Լիա Լուսին, Լիա Լուսին, լուշ, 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 գնամ, հասնեմ ես իմ յարին, սիրահարվա անհուս, կուս, կորել, կորելա, կորելա, տա պշկես, մոտ կստեք նոր ու սարում եմ ես, կորել, կորելա, կորելա, տա պշկես, կնիկ, որ գտնես, դու ձենքը հանես, մի սիրուն տղատեսա, անում է վսկով, խոպանի գործերուն է, թրնում է պսկով, այդ օրվանից ես դարձել եմ հավերշին առաջ։ Ցավոք, ցավոք, դու չծիծաղեցրեցիր և պարտվում ես, խնդրում եմ, ծափարենք և ուղեկցենք։ Մերսի։ Տպավորությունները շատ լավ էին, ճիշտ է, այս երրորդ փուլում չկարողացա նորմալ հանդես գալ, ընդհանուր առմամբ լավ էր, պարտվեցի, բայց կարևոր մասնակցություններ, հաջորդ անգամ, որ եթե ինչ-որ մասնակցության հայտ լինի, անպայման կմասնակցեմ, շնորհակալություն, հաջողություն ձեզ։ Եթե դու հենց հիմա տանը նստած հաշվում ես հարևանի փողերը, ապա արի մեզ մոտ ծիծաղեցնու Հայկին և Գարիկին, և գնատուն և հաշվիր քո սեփական փողերը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ, եթերում կանխի հումորն էր։ Բոլորը սպասում էին Դիոնիսի նահատանքին, ձևավորվում էր գինե գործությունը, Արամե, գինու դիցաբանություն։ Ուզում եք ստանալ տարեկան մինչև 12% տոկոսադրույքով կայուն եկամուտ, ինչպես նաև հնարավորություն շահելու ուղեգիր 2 անձի համար դեպի Հունաստան, ներդրեք ձեր դրամական միջոցներն անելիք բանկում Արցախ։